Սիրելի աշակերտներ, եկեք կառուցենք Երանգյան համար միջնագիծ, կիսորդ և բարձրություն։ Չենք ուզում սա լինի, ուզում ենք լինի առանց ցանցի և առանց առանցքների։ Արեցինք դա, հիմա անցնենք Երանգյանը, վերցնենք Երանգյունը որպես կոշտ բազմանքյուն ու կառուցենք։ Կառուցեցինք Երանգյուն, մի կետը պակաս է վերականգնում ենք, որ ամեն ինչ լինի հարթ։ Հիմա պետք է տանենք միջնագիծը, դրա համար ընտրում ենք միջնակետ կամ կենտրոն, ընտրեցինք, այս հատվածի վրա ընտրում ենք միջնակետը, այնուհետև վերցնում ենք հատվածը և միջնակետը միացնում ենք գագաթի հետ։ Ահա, ամեն ինչ նորմալ է։ Հիմա մյուս կողմի միջնակետն ենք գտնում, միջնակետ կամ կենտրոն, գտանք այս կողմի միջնակետը, նորից վերցնում ենք հատվածը և գագաթը միացնում ենք հիմա էլ այդ կողմի միջնակետի հետ և ունեցանք երկու միջնագծերը։ Հիմա կառուցենք Երանգյան կիսորդ, ուրիշ Երանգյուն վերցնենք, որ ավելի պարզ երևա։ Ահա, սկսենք նորից Երանգյունը կառուցել։ Հակում ենք, որ ծրագիրը հասկանա, բաց թողնված կետը լրացնում ենք, շատ լավ, հիմա անցանք անկյան կիսորդին, սկզբից կառուցում ենք անկյան կիսորդը, նոր հետո Երանգյան կիսորդը, բայց այստեղ պակաս կետ ունենք, դա պետք է լրացնենք նոր։ Շատ լավ, հիմա անցնենք անկյան կիսորդին, պետք է ցույց տանք, որ անկյունը ինկատի ունենք, ենթադրենք ինկատի ունենք, այս անկյան համար պետք է վերցնենք կիսորդ, նշում ենք անկյունները, սա անկյան կիսորդն է, հիմա որպեսի դառնա Երանգյան կիսորդ, գնում ենք հատված, վերցնում ենք հատվածը, անցնում ենք այս անկյան կիսորդի վրայով, մինչև Երանգյան կողմի հետ հատվելը, կետը ֆիքսում ենք, մնացած մասը մեզ արդեն պետք չի և մենք իրեն հեռացնում ենք, ստացվեց Երանգյան կիսորդ, եւս մեկ կիսորդ տանենք Երանգյան համար, նորից գնում ենք անկյան կիսորդ, վերցնում ենք, ուզում ենք ցույց տանք, որ հիմա ենթադրենք այս անկյան համար ենք ուզում կիսորդը, ահա, ցույց տվեցինք, ահա, հիմա սա անկյան կիսորդն է, Երանգյան կիսորդ չէ, հիմա դարձնում ենք իրեն Երանգյան կիսորդ, այսինքն վերցնում ենք հատված և անցնում ենք վրայով, կետը ֆիքսում ենք, ահա, մնա կետը ֆիքսեցինք, մնացածը մեզ արդեն պետք չի, մենք իրեն կարող ենք հեռացնել, ունեցանք երկու Երանգյան կիսորդ, հիմա կառուցենք բարձրություն, որև է Երանգյան համար, ասենք այս Երանգյան համար այս գագաթի ստանենք բարձրություն, գնում ենք ուղահայաց, ուղին ուղահայաց, ցույց ենք տալիս որ գագաթից, որ ուղին ենք ուզում տանել ուղահայացը, սա մեզ պետք չեր, այս գագաթից ու այս ուղին ուզում ենք տանել ուղահայաց, ահա, տարանք,
Հիմա որպեսի դա դառնա ուղին երանկյան բարձրություն, մենք պետք է հատված նորից վերցնենք, անցնենք սրա վրայով, դարձնենք իրեն բարձրություն, դեռ ինքը ընդամենը ուղին ուղահայաց է։ Ավելորդ մասը պետք է հեռացնենք։ Ահա, եւ ունեցանք երանկյան այս բարձրությունը։ Հիմա այս մյուս երանկյան համար տանենք բարձրություն, նորից վերցնում ենք ուղին ուղահայացը, գալիս ենք այստեղ, ուզում ենք այս գագաթից, այս գագաթից այս ուղին տանենք ուղահայաց։ Վերցնենք նորից ուղին ուղահայացը, նշում ենք գագաթը և նշում ենք ուղիղը, ահա, տարանք ուղին ուղահայաց։ Հիմա սա, որպեսի դարձնենք երանկյան համար բարձրություն, նորից վերցնում ենք հատվածը, ահա, անցնում ենք վրայով, շատ լավ, ավել մասը հեռացնում ենք։ Եվ ունեցանք այս երանկյան որևէ գագաթից տարված բարձրություն։ Հիշում ենք, միջնագիծը դա գագաթը հանդիպակաց կողմի միջնակետին միացնող հատվածն են, երկու միջնագծեր ենք տարել, կիսորդը դա անկյան կիսորդի այն հատվածն է, որը գագաթը միացնում է երանկյան հանդիպակաց կողմի կետին, իսկ բարձրությունը գագաթից հանդիպակաց կողմն ընդգրկող ուղին տարված ուղահայացն է։ Այսքանը կշարունակենք.